Հայաստանի արևահամ կոնյակի բերկրանքը վայելելու համար Բելարուսից սպառող այլևս ստիպված չէ հասնելու ազնվագույն խմիչքի երկիր։ Աշխարհում մեծ հռչակ վայելող հայկական կոնյակագործության լավագույն փորձն ու Շուստովյան ավանդույթներն այսուհետ կիրառելի են լինելու հենց Բելարուսի սահմաններում։ Շնորհիվ Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատի և Բելարուսի Հանրապետության միջև կնքված ներդրումային համաձայնագրի քաղաքամայր Մինսկում ստեղծվել է հայկական ստանդարտ համատեղ ձեռնարկությունը։ Բացման հանդիսավոր արարողությանը ներկա են Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն և Մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը։ Փոսկագծի գործարկման խորհրդանշական մեկնարկը տրվում է երկու երկրների բարձրաստիճան ներկայացուցիչների կողմից։ Առասպել անվանումը կրող կոնյակի նորակառույց գործարանի ստեղծման հիմքում Գագիկ Ծառուկյանի և Ալեքսանդր Լուկաշենկոյի սերտ մտերմությունն ու անձնական ջերմ հարաբերություններն են։ Դեռ 2010 թվականին Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատ կատարած այցի ընթացքում Ալեքսանդր Լուկաշենկոն չի թաքցնում հայկական լեգենդար խմիչքի հանդեպ անսահման հետաքրքրությունն ու անձամբ է դիմում Գագիկ Ծառուկյանին Բելարուսում ևս նման գործարան հիմնելու խնդրանքով։ Беларусь таким же производителем коньяка, как сюда вот. У меня к тебе просьба большая. Если филиал небольшой откроешь такого завода, все аккуратно сделаем обязательно. Ну вот именно так. Наше слово дело так. Беларусы записали? Երկու տարի առաջ ծնունդ առած գաղափարն ու տրված խոստումն այսօր արդեն իրականություն են։ Ի նշան խորին երախտագիտության արտադրված կոնյակի առաջին շիշը նախագահ Լուկաշենկոն անձամբ է նվիրում Գագիկ Ծառուկյանին։ За то, что ты, человек слова, сказал, сделал. И я хочу, чтобы наши начальники всегда таким людям в Беларуси зеленый цвет тебе на память. Спасибо. Տեղական օրենսդրության համաձայն Բելարուս կարող է ներմուծվել միայն 6 տարեկանից բարձր կոնյակ, հետևաբար 3 և 5 տարեկան կոնյակներ արտադրելու և այն Բելարուսի սպառողներին հասցնելու նպատակ ունեցող ձեռնարկության հիմնումն առավել քան անհրաժեշտ էր, քանզի մինչ օրս Բելարուսական շուկայում իրացվել են միայն տեղական արտադրության 3 և 5 տարեկան կոնյակներ, առասպելն արտադրվում է բարձրորակ հայկական հումքով լավագույն որակական չափորոշիչներին համապատասխան։ Հումքից զատ Հայաստանից ներկրվում են նաև կոնյակի ապակետարաններ և հուշանվերային տուփեր։ Это вот делалось в Армении, деревянная коробка такая, Николаевич организовывал. Там как бы вот она в таком виде упакована и так будет представлена. Очень красиво. Я тебе подарю потом. Մինչ արտադրական գործընթացը հումքն անցնում է 18 տեսակի փորձաքննություն Բելարուսի ամենահեղինակավոր գիտահետազոտական կենտրոններում։ Նրանց եզրակացությունները փաստում են, որ Հայաստանից ներկրված հումքը համապատասխանում է որակական ամենաբարձր պահանջներին, իսկ գործարանում տեղադրված իտալական արտադրության ամենավերջին սարքավորումները ոչ միայն համապատասխանում են միջազգային բոլոր չափորոշիչներին, այլև իրենց որակով աշխարհում համարվում են լավագույններից։ Բելարուսական կողմի ներկայացուցիչները չեն թաքցնում լեգենդար խմիչքի հանդեպ անսահման հիացմունքը, հպարտությամբ են խոստովանում այն լավագույն նվերն, որ կարող էին ակնկալել։ Это самые лучшие коньяки сегодня в мире и на постсоветском пространстве. Гагику Николаевичу я хотел бы сказать большое спасибо за то, что он инвестировал сюда, за то, что он создал рабочие места. Работа сделана очень хорошо, вложены инвестиции господином Цурукяном. И надеюсь, что у людей появится возможность выбрать лучший товар. И это, наверное, самый главный результат, который мы получим по сводам этого завода. Մինչև տարեվերջ նախատեսվում է սպառել ավելի քան 2 միլիոն շիշ կոնյակ։ Կատարված աշխատանքը բարձր գնահատականի է արժանանում նաև Գագիկ Ծառուկյանի կողմից։ Նրա խոսքով խորհրդանշական այս իրադարձությունը հաջորդելու է հայ-բելարուսական առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման նոր փուլ։ Այսօր արդեն այո, մենք այս գործարանը բացեցինք, հումքը Հայաստանից, իսկ պատրաստում է Բելարուսիայի, մեծ ուշադրություն կա մեր հանդեպ, որը համատեղ այս աշխատանքները մենք կատարում ենք, եթե Բելարուսիայում չէին թույլատրում 3-5 տարեկան կոնյակների մուտքը, իսկ այսօր արդեն մենք իրավունք ունենք 3-5 տարեկան սպիրտը ներմուծել այստեղ և իհարկե ամբողջ Եվրոպայի համար արտադրել կոնյակը։ Այսպիսի կապերն են, որ կարողանում են ամրապնդել տնտեսական, ֆինանսական, քաղաքական, բարեկամական ընկերական հարաբերությունները, որտեղ կա ջերմ հարաբերություններ, այնտեղ կա զարգացում և ապագան ավելի փայլուն լինելու խնդիր։ Բելարուսական հողի վրա արտադրված առասպել ապրանքանիշը հայ-բելարուսական փայլուն համագործակցության առաջին օրինակը չէ։ Մի քանի տարի շարունակ Հայաստանում գործող Արբե առևտրի կենտրոնում հայ սպառողը կարող է գտնել բելարուսական հարուստ ապրանքատեսական ու ամենալայն ընտրանին։ Ամուր հիմքերի վրա կառուցված համագործակցությունը շարունակական է լինելու։ Առաջիկայում Մինսկի կենտրոնում վեր է խոյանալու Հայաստան անունը կրող առևտրի տունը։ Մենք նախագահին ասացինք, որ մենք ցանկություն ունենք արդեն կառուցել
Հայաստանի առևտրի կենտրոն, այն ապրանքները, որը սպառումը կա Բելարուսիայում, ամբողջ հայության համար ազատ կլինի, բաց կլինի, իրենք բոլոր իրենց ապրանքները, արտադրանքը, ապրանքը կարող են բերել և կարողանան վաճառել։ Ես մեր գործարարներին գրավիրեմ, խոսենք, պայմանավորենք, ով ցանկություն ունի հիմնական այստեղ ինչ-որ արտադրամաս կազմակերպելու, Հայաստանից արտահանելու, մեր համար այստեղ բոլոր ճանապարհները բաց են։ Հիացական գնահատականներն ու բարեմաղթանքները շարունակվում են արդեն լեգենդար խմիչքը համտեսելու ընթացքում։ Ալեքսանդր Լուկաշենկոն Գագիկ Ծառուկյանին անձամբ է փոխանցում Բելարուս ժողովրդի անսահման երախտագիտությունը։ Спасибо тебе большое. Белорусы это не забудут. Это первое производство в Беларуси суверенных настоящих армянских коньяков. Спасибо. Լավ է այն, ինչը չի մոռացվում, իսկ Բելարուսում երբեք ու երբեք չեն մոռանա պատմական այս օրը։